Հասկացեք, հոգիս է այրվում, ես ուրիշտեղ ապրել չեմ ուզում, վերքերիս ճար արեք, աղաչում եմ, պաղատում, ես իմ բանն եմ միայն երազում, թե ձեր արյունը սպիտակել է մեռել, իմ նավելի ու ավելի է իր եսն ասում, թե ձեր հոգին սարել է անզգայացել, իմ հոգին այրվելուց եմ օխրանում, ես իմ բանում եմ ապրել ուզում, Եվ այնտեղ եմ մեռնել ուզում, ու թե հանկարծ երազանքս չկատարվի, հույսերիս արևը թե այդպես էլ խավարի, թե մեռնեմ հանկարծ ուրիշ մի հողում, այդ ժամ միայն ձեզից մի բան եմ խնդրում, աճյունս տարեք, իմ բանում ստանեք, կեսը մայր հողից խառնեցեք, իսկ մյուս կեսն էլ բանիր ջրերին, ու վերջապես կխաղաղվի իմ հոգին. Իսկ մնացածը աճյունս կանի, թե իմ հայ ազգը բանում ապրի, նրա համար իմ աճյունը հումք կդառնա, հողն 100 անգամ ավելի առատ բերք կտա, ձկների համար սնունդ կդառնա, ու երամակի առատությունից լիճս կծփա, ձեռքդ կմեկնես ու ձուկ կհանես, իսկ թե թուրքշում է իմ հողում ապրի, աճյունս թույլ չի տա, որ իմ հողը նա բայլի, այդ ժամ աճյունը սին կդառնա, բանից հողը կցամաքի, կչորանա, իսկ լճում այն մի անտես հրեշ կդառնա, կլափեմ ողջ ձուկը, մի հատիկ է չի մնա, իսկ թե ապրեմ ու մեռնեմ իմ բանում, մեկ է էլի, այնքան է հոգիս ու սիրտս կարոտով լի, աճյունս խնդրում եմ, շաղ տվեք իմ բանում, որ հուր հավիտյան ապրեմ մայր հողից գրկում։